Սուտբան այս կյանքը, որտեղ աթաքնված դրա գաղտնիքը ես այդպես էլ չիմացա։ Չէ, գիտեի, բայց այսօր հասկանում եմ, որ սխալ եմ իմացել։ Կյանքը խաղա, որը որտեղից սկսվում, ընդեղ էլ ավարտվում է, ու կյանքը խաղա, որի ոչ բոլոր խաղացողներն են դուրս գալիս ֆինալ։ Կյանքը բոլոր խաղերից տարբերվում է։ Տարբերվում է մի բանով, ոչ ոք չգիտի նրա կանոնները, քանի որ այն չունի կոնկրետ կանոն, միշտ փոփոխական ու նենք, չես իմանա որ պահին ինչի առաջ քեզ կգանգնացնի։ Ինչի եմ միայն ընտանիքիս մեղադրում, չկա որ ընտանիքներից երեխեք են դուրս եկել, որոնք մեծ մարդ են դարձել, ու ես էլ կարող էի այդպիսին լինել, բայց չեղա, այդքան կամքի ուշ չունեի, թե ինձ ավելի հարազատ էր ես ուղին, որն ընտրեցի ու որ նետքան էլ մաքուր չէր։ Ընդհատված մանկությունս ծանր հետևանքներ թողեց իմ հետագա կյանքի վրա, ընտանիքս մեղավոր չէր, իմ խնդիրը հերս էր, հերս, նա ինձ ստիպեց այսպիսին դառնալ, նա ինձ ստիպեց սխալ կյանքով գնալ։